Չինաստանը կրկին որոշեց համաշխարհային ռեկորդ սահմանել։ Չունցին քաղաքում կառուցվում է աշխարհի ամենամեծ երկու կամուրջները։ Այն կկապի Չունցինը և Չինաստանի կենտրոնում գտնվող Հունան մարզը։ Կամուրջը անցնում է երկու բարձր լեռների և գետի վրայով։ Կամրջի երկարությունը 1620 մետր է, լայնությունը 16 մետր։ Այն ապահովում է 6 երթուղի։ Կամրջի կառուցման համար օգտագործվել է աշխարհի ամենամեծ կաբելային վերամբարձ կռունկը, որը հնարավորություն է տալիս բարձրացնել կոնստրուկցիաներ, որոնցից յուրաքանչյուրը կշռում է մինչև 200 տոննա։ 2023 թվականի մարտի 17-ին կամրջի աշխատանքների հիմնական մասը հաջողությամբ ավարտվեց։ Կամրջի կառուցումը սկսվել է 2020 թվականին և նախատեսված է ավարտել 2025-ին։ Կամրջի բացումից հետո, ըստ տարբեր աղբյուրների, քաղաքացիները կկրճատեն ճանապարհի ժամանակը 40 րոպեից մինչև 1 ժամ։ Ի՞նչ եք կարծում այս նախագծի մասին։ Գրիր մեկնաբանություն։ Արդյոք այն կարող է աշխատել նաև Հայաստանում։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։